Հարգելի պատվիրակներ, հաշվիչ հանձնաժողովը ամփոփել է Հանրապետական կուսակցության նախագահի ընտրության արդյունքները, որոնց ներկայացման համար ձայնը տրվում է հաշվիչ հանձնաժողովի նախագահ Գեորգի Գաբրիելյանին։ Հարգելի պատվիրակներ, հաշվիչ հանձնաժողովը ամփոփել է ՀՀԿ նախագահի եւ Հայաստանի Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի անդամների ընտրությունների արդյունքները, ուստի թույլ տվեք ներկայացնել այն։ Ընտրություններին մասնակցել եւ քվեաթերթիկ են ստացել 442 պատվիրակ։ Հայաստանի Հանրապետական կուսակցության նախագահի պաշտոնի համար առաջադրված Սերժ Ազատի Սարգսյանը ստացել է 438 կողմ, դեմ 3, մեկ քվեաթերթիկ ճանաչվել է անվավեր։ Այսպիսով հաշվիչ Մենք հանրապետականներս ձեր կարիքը շատ ունենք։ Այսպիսով հաշվիչ հանձնաժողովը արձանագրում է. Հայաստանի Հանրապետական կուսակցության նախագահ է ընտրվել Սերժ Ազատի Սարգսյանը։ Շնորհավորում եմ։ Հարգելի պատվիրակներ, թույլ տվեք հրապարակել։ Շնորհակալ եմ, սիրելի կուսակիցներ, շնորհակալ եմ այսպիսի միասնական սատարման համար։ Սա պարտավորեցնող է, հատկապես որ այն տեղի ունեցավ Զատկի նախօրեին, երբ որ բարին հաղթում է չարին։ Այո, երբ որ բարին հաղթում է չարին։ Շնորհակալ եմ։ Հարգելի պատվիրակներ, թույլ տվեք ներկայացնել ՀՀԿ գործադիր մարմնի անդամների ընտրությունների արդյունքները։ ՀՀԿ գործադիր մարմնի անդամներ առաջադրվել են 20 թեկնածու։ Ընտրություններին մասնակցել եւ քվեաթերթիկ են ստացել 442 պատվիրակ, 3 քվեաթերթիկ ճանաչվել է անվավեր։ Ձայները բաշխվել են հետեւյալ կերպ. Աբրահամյան Տիգրան Հրանտի 435 կողմ, 1 դեմ։ Աշոտյան Արմեն Գևորգի 426 կողմ, դեմ 2։ Աճեմյան Կարինե Խաչիկի 385 կողմ, 35 դեմ։ Ավագյան Կարեն Կառլենի 358 կողմ, 58 դեմ։ Բաղդասարյան Վահրամ Վաղինակի 414 կողմ, 9 դեմ։ Դանիելյան Հենրիխ Արթուրի 386 կողմ, 34 դեմ։ Եսայան Մարգարիտ Հենրիկի 411 կողմ, 10 դեմ։ Զաքարյան Արտակ Բորիսի 413 կողմ, 8 դեմ։ Թադևոսյան Ռուբեն Հրաչիկի 417 կողմ, 7 դեմ։ Լալայան Մուշեղ Արծրունու 404 կողմ, 16 դեմ։ Հարությունյան Դավիթ Էդոնիսի 417 կողմ, 6 դեմ։ Հարությունյան Արմեն Գեղամի 403 կողմ, 15 դեմ։ Համբարձումյան Դավիթ Մհերի 425 կողմ, 4 դեմ։ Մարգարյան Տարոն Անդրանիկի 428 կողմ, 6 դեմ։ Մամիջանյան Հայկ Ռուբենի 425 կողմ, 3 դեմ։ Մինասյան Գագիկ Ենգիբարի, 414 կողմ, 8 դեմ։ Մկրտչյան Աննա Արայի, 405 կողմ, 20 դեմ։ Նիկոյան Սամվել Պարգևի, 411 կողմ, 10 դեմ։ Շարմազանով Էդուարդ Հովսեփի, 425 կողմ, 2 դեմ։ Պետրոսյան Շուշան Սամվելի, 408 կողմ, 13 դեմ։ Հաշվիչ հանձնաժողովը արձանագրում է, որ գործադիր մարմնի բոլոր անդամները ընտրվել են, շնորհավորում ենք բոլորիդ, բեղմնավոր աշխատանք։ Շնորհակալություն։